Ոչ միայն խորհրդանում, նախարարությունում ևս պարբերաբար հանդիպում էի, բազմիցս նշվեց երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրի մասին, կարելի ասել չի եղել տենց շաբաթ, որ իրենց հետ չհանդիպենք, տարբեր խնդիրների մասին ինչ-որ քննարկումներ չանենք, և սովորաբար դրանք արդյունքներ տալիս էին։ Խորհրդանում ևս այդ պրակտիկան շարունակվում է, մի մասը հանրային, մի մասը ոչ հանրային, որովհետև անհատ գիտնականների անընդհատ ընդունում եմ և խոսում եմ տարբեր խնդիրների մասին, սա արդեն թվով երրորդ կամ չորրորդ քննարկումն է այսպես մեծ, և միգուցե հետագայում քննարկենք ոլորտ քննարկումները շարունակելու մասին, դա ևս կա մեր օրակարգում։ Ինչ տվեց մեզ, տվեց հստակ առաջարկներ, մարդիկ խոսեցին պրոբլեմներից, բնականաբար նման քննարկումների ժամանակ առաջին հերթի խնդիրներից են խոսում, բայց նաև խոսեցին և առաջարկներ արեցին, և կարծում եմ բավական առողջ քննարկում տեղի ունեցավ։ Պարոն Հովհաննիսյան, երիտասարդ գիտնականները բողոքում էին, որ իրենց հատկացվող ֆինանսական աջակցության ծրագիրը դադարել է գործել, այդ առումով նշում էին, որ մեխանիզմների գործարկման հարց է միայն, բայց ֆինանսը կա, այս առումով ինչ է պատճառը։ Նայեք, քանի որ խնդրին ծանոթ եմ, 100 միլիոն դրամ էր հատկացվում երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրին, որը գնում էր գիտության պետական կոմիտեից, գնում էր դեպի երիտասարդական հիմնադրամ, և երիտասարդական հիմնադրամով էր բաշխվում այդ գումարները։ Գիտեք, երիտասարդական հիմնադրամի հետ կապված է տաղմուկը, տնօրենի ձերբակալություն և այլն, դրա հետ էր պայմանավորված ծրագրի որոշակի հատվածների հետաձգումները, հա, բայց կրթության նախարարությունում մոտավոր արդեն մեխանիզմը կա մշակված, թե ինչպես պետք է այդ ֆինանսավորումը ապահովել։ Այսինքն կարող ենք ասել, որ հաջորդ տարվանից արդեն այդ խնդիրը չի։ Խնդիրը ժամանակավոր էր եղել, զուտ այդ տեխնիկական բնույթի հարցերի հետ կապված։ Ես կարծում եմ, ոչ միայն պետք է շարունակել, այլ հնարավորության դեպքում պետք է ֆինանսավորումը ավելացնել ևս։